94 թվականից եկել ենք։ Բայց այս տները մեր համար արդեն տևեց։ Պատերազմից հետո փորձեց։ Հիմա պետքա գնա, ընդհանրապես մեր գույքը պետքա հանենք եւ ոչ մի բան չվնասենք։ Թողած ասում էին, բայց ոչ մեկի ձեռքն էլ չի գնա դա անի, որով հո չենք պոկելու կամ կտրելու։ Պարզա մնալու է, ուտողը ոչ թող ուտի։ Մարդ երբ գորուստ է ունենում, ուզում է հեռան չէ անելու։ Դիվատա որ գյուղը տալս են։ Армия печать смотрит.